Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Աջարաբեթի ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական 1 անվճար պտույտով։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցել եմ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավոր Հիվետա Տոնոյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն Տիկին Տոնոյան մեզ մոտ գալու համար։ Սկսենք հետևյալից, այն որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա եւ նշանակվեն արտահերթ ընտրություններ, կարծես թե որևէ մեկի համար հարցականներ չի առաջացնում, դա աներկբա է, բայց շատերիս համար անհասկանալի է, իսկ ուր է տանելու երկիր այդ 17 քաղաքական ուժը։ Դուք գիտեք։ Միանշանակ գիտեմ եւ վստահ եմ, որ մեր հասարակության բոլոր խելամիտ մարդիկ վստահաբար գիտեն, որ միակ կասկածելի ուղին, որով հնարավոր է, որ երկիրը գնա, դա կլինի այն ժամանակ, եթե Նիկոլ Փաշինյանը եւ իր ղեկավարած քաղաքական ուժը շարունակեն լինել երկրի ղեկավար պաշտոններին նստած։ Շատ վտանգավոր իրավիճակում է ներկայումս գտնվում Հայաստանի Հանրապետությունը եւ բնականաբար նաեւ Արցախը։ Եվ Նիկոլ Փաշինյանը, որը նոյեմբերի 9-ին ստորագրեց խայտարակ կապիտուլյացիայի փաստաթուղթը, այլևս բացառվում է, որ կարողանա հանդիսանալ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Ես խոսում եմ դեռ միայն անվտանգության հանգամանքի մասին, սակայն այս շարքը կարող եմ դեռ շատ երկար շարունակել։ Եթե խոսում ենք տնտեսության մասին, տնտեսության ողնաշարն այսօր կոտրված է, որևէ մեկի համար դա գաղտնիք չէ, եւ այս իշխանությունը, այս կառավարությունը որևէ ներդրողի համար այլևս երբևէ չի լինելու որպես վստահելի գործընկեր։ Որևէ ներդրում Հայաստանի Հանրապետությունում չի իրականացվելու, որևէ գումար Հայաստան չի մտնելու։ Իսկ մենք բոլորս հասկանում ենք, թե տնտեսական վտանգավոր հետևանքները ինչ սոցիալական խնդիրների են հանգեցնելու եւ երկիրը դեպի ուր են տանելու։ Սա միանշանակ է։ Մենք ունենք մեր ճանապարհային քարտեզը։ Հստակ ունենք բոլոր պատկերացումները, թե ինչ է լինելու։ Եվ ի վերջո մենք ասում ենք, որ անհրաժեշտ է այս պահին առաջին հերթին հեռացնել խնդրի, խնդրի, չարիքի արմատը։ Դա Նիկոլ Փաշինյանն է իր ղեկավարած կառավարության կազմով։ Պետք է ձևավորվի նոր անցումային կառավարություն, որը ընդամենը պետք է այս ճգնաժամային իրավիճակից դուրս բերի երկիրը։ Սա ժամանակավոր լուծում է վստահաբար, որովհետև այսօր մենք պարզապես չենք կարող թողնել, որպիսի երկիրը ղեկավարեն այնպիսի մարդիկ, ովքեր իրենց անառողջ ամբիցիաներով, իրենց տգիտությամբ, իրենց սնափառությամբ եւ իրենց անփորձառությամբ երկիրը հասցրեցին այս վիճակին։ Եվ այսօր, երբ նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը այսպես թելից է կախված, շարունակել թույլ տալ, որպիսի այդ բարակ թելը անգամ նրանք կտրեն եւ նույն Արցախի ճակատագիրը սպառնա նաև Հայաստանի Հանրապետությանը։ Ես սրանք պարզապես բառեր չէ, որ ասում եմ, որովհետև երբ որ ես անձամբ Սոտքում այս հեռավորության վրա տեսել եմ ադրբեջանցիներին, որոնք Սոտք գյուղից ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա էին տեղակայված, հասկանում եք, դրանից հետո արդեն բոլոր իլյուզիաները, որ այս իշխանությունը կարող է շարունակել լինել նաև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը, բոլոր իլյուզիաները միանգամից հոդս են ցնդում։ Ես հասկանում եմ, որ մեր ազգաբնակչության մի մասը դեռևս շոկային տրամադրությունների մեջ է։ Մի մասը դեռևս չի պատկերացնում, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Մի մասը, եւ դա ճնշող մեծամասնություն է կազմում, ունեն կորուստներ, ինչ որ մեկի տան զավակն է զոհվել, անհետ կորել ինչ որ մեկը, մյուսը ռազմագերի է։ Բազմաթիվ ընտանիքներում կան հաշմանդամ դարձած զինվորներ, որոնց առաջնային անհրաժեշտության խնդիրները լուծելով են զբաղված այդ ընտանիքները։ Հանրության գերակշիռ հատվածը ապաթիայի մեջ է։ Դեռ չի գիտակցում ողբերգության այն ամբողջ ծավալը, որը իրականում պատել է Հայաստանի Հանրապետությանն ու Արցախին։ Բայց ես վստահ եմ, որ այդ ապաթիան ինչ որ մի պահի ցրվելու է։ Ինչպես ժողովրդական բանահյուսության մեջ են ասում, ժողովուրդը կարծես դեռ տաք է։ Դեռ իրականում չի հասկանում, որ այլևս վտանգված է Գեղարքունիքի մարզի, Սյունիքի մարզի բնակիչների, բնակավայրերի անվտանգությունը։ Ես նախորդին հայտարարել եմ Ազգային ժողովի ամբիոնից, որ ես հստակ ունեմ ահազանգեր, որ
նույն սոտքի այդ հատվածից ադրբեջանցի զինծառայողներ, զինվորներ քաղաքացիական հագուստով իջել են Վարդենիս եւ ռեստորաններում ճաշել են, որ շուկայում նրանց տեսել են։ Ես այդ ահազանգերը ստանում եմ ոչ միայն մամուլից, որտեղ այդ մասին նաեւ մամուլով է խոսվել, այլ նաեւ ստանում եմ ահազանգեր հենց Վարդենիսից։ Եվ որքան էլ որ զավեշտալի է ու նաեւ ինչ որ առումով նաեւ ողբերգական, նաեւ ստանում եմ բազմաթիվ մեկնաբանություններ, թե ձեր ինչ գործն է, ինչի եք խառնվում այդ հարցին։ Ու իմ համար դա ցավ է, որ կարող են հայ օգտատերեր նման կերպ արձագանքել։ Դուք խոսում եք ժողովրդի անունից, բայց միևնույն ժամանակ պետք է ընդունենք հետեւյալը, նման կարծիքներ հնչում են, որ որքան էլ որ մարդիկ չցանկանան տեսնել ներկայ իշխանությանը, կիսեն ձեր կարծիքը թե չկիսեն, միևնույնն է շատերի շուրթերից էլ այս օրերին անգամ լսվում է հետեւյալը, որ այո, Նիկոլ Փաշինյանը միգուցե պիտի գնա, բայց երբ որ մենք տեսնում ենք, թե ովքեր են կանգնած հարթակում, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի հետ են ասոցիացնում, Սերժ Սարգսյանի հետ են ասոցիացնում, դաշնակների մասին են խոսում, իրենք ուղղակի սարսափում են։ Այսինքն այն, որ մարդիկ չեն ցանկանում տեսնել Նիկոլ Փաշինյանին, դա դեռ չի նշանակում, որ նախկիններին ուզում են տեսնել իրենց հաջորդի իշխանության դերում։ Ես որևէ մեկի փաստաբանի գործառույթը չեմ ստանձնելու այժմ, չեմ փորձելու այսպես նախկիններ, ներկաներ տարանջատումներով զբաղվել։ Հասարակությունը շատ լավ պետք է հասկանա, որ սա ժամանակավոր լուծում է, որ ընդամենը 1 տարի անց կամ 1 տարվա ժամանակահատվածում անցկացվելու են խորհրդարանական ընտրություններ, եւ այդ ժամանակ հասարակությունը բոլոր գիտակից մարդիկ կարող են գնալ ընտրատեղամասեր եւ ընտրեն այն քաղաքական ուժին եւ ուժերին, որոնց իրենք պատկերացնում են իշխանության ղեկին։ Բնականաբար խորհրդարանական ընտրությունների արդյունքում կձևավորվի նոր իշխանություն, նոր կառավարություն, կընտրվի վարչապետ եւ այս դեպքում բնականաբար որոշողը կրկին անգամ լինելու է ժողովուրդը։ Իսկ եթե լինեն ընտրակեղծիքներ, ես բացառում եմ նման հնարավորություն, որովհետեւ որևէ մեկը վերջին ընտրությունից մնացած բոլոր ընտրությունները եղել են ընտրակեղծիքներ։ Գործող իշխանությունը ունի բոլոր ադմինիստրատիվ լծակները։ Այ պոտենցիալ ընտրակեղծիքներ չեն բացառվում այն դեպքում, եթե ներկայումս կամ 1 կամ 2 ամիս հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունը անցկացնի արտահերթ ընտրություններ, որովհետև իրենց իշխանությունը պահելու համար իշխանությունը պատրաստ է ցանկացած քայլերի, դրանում ես 1 վայրկյան անգամ չեմ կասկածում։ Այո, այսօր նրանք ունեն եւ ադմինիստրատիվ լծակները, եւ բոլոր գործիքները ընտրությունների արդյունքների վրա ազդելու համար, որովհետեւ նրանք այսօր շատ լավ գիտեն, որ հանրային աջակցություն իրենք չեն վայելում։ Այլ բան է, որ այսօր ինչ գործոններով պայմանավորված մարդիկ դուրս չեն գալիս փողոց իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, կրկնում եմ, դրա համար կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Բազմաթիվ ընտանիքներում պարզապես սուք է, մարդիկ դուրս չեն գալիս միտինգների, հանրահավաքների մասնակցելու։ Դա այդպես է։ Բազմաթիվ մարդիկ դեռևս կրկնում եմ չեն գիտակցում ողբերգության այն ծավալը, որին մենք այսօր հասել ենք, որ վտանգված է, կրկնում եմ եւս մեկ անգամ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, բայց վստահաբար, եթե այսպես տարբեր գործիքների կիրառմամբ գործող իշխանությունները փորձեն գնալ արտահերթ ընտրությունների, վստահաբար հանրությունը նրանց չի տալու վստահության քվե, եւ այս դեպքում շատ հնարավոր է, որ իշխանությունները այո ընտրակեղծիքների գնով փորձեն երկարացնել իրենց իշխանությունը։ Այսա ես չեմ բացառում։ Իսկ ինչ վերաբերվում է 17 քաղաքական ուժերին, Հայաստանի փրկության շարժմանը, որը ձևավորվել է ոչ միայն այդ կուսակցությունների մասնակցությամբ, այլ նաև դուք գիտեք, որ խորհրդի կազմում ընդգրկված են մտավորականներ, լրագրողներ, այսպես հանրության մեջ կշիռ եւ հեղինակություն ունեցող տարբեր մասնագետներ, հայրենիքի փրկության շարժումը իրականում մեկն է՝ փրկել այն, ինչ դեռ հնարավոր է փրկել, որպեսզի նվազագույնի հասցվեն այն ականները պայթյունավտանգ, որոնք դրված են նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթի տակ։ Մենք այսօր յուրաքանչյուր օր վստահ եմ, դուք քաջատեղյակ եք, որ Սյունիքի, Գեղարքունիքի տարբեր մարզերից, տարբեր գյուղերից ստանում ենք ահազանգեր, որ գյուղացիները անձամբ կամ գյուղապետերի գլխավորությամբ են ստիպված բանակցել ադրբեջանցի զինվորների կամ ռուս խաղաղապահների հետ իրենց գյուղերի սահմանագծման գործընթացը կարգավորելու համար։ Արդյոք սա նորմալ է։ Ես չեմ կարծում։ Եվ եթե մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի եւ նրա կառավարության այսպես այլընտրանք չունենալու մասին, սա իրականությանը չի համապատասխանում։ Ես առիթ ունեցել եմ ասելու, եւս մեկ անգամ վերահաստատեմ, այն կուրքի պաշտամունքը, որը ձևավորվեց Նիկոլ Փաշինյանի անձի շուրջ,
մեզ այսօր բերեց եւ հասցրեց այս ողբերգությանը։ Բոլորս շատ լավ տեսել ենք, թե այդ գործընթացը ոնց է տեղի ունեցել։ Հիմա այլևս երբեք Հայաստանում չպետք է լինի կուրքի պաշտանմունք։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պարտադիր չէ, որ պաշտի ու սիրի իշխանությանը, կառավարությանը, վարչապետին։ Կարող է լինել հարգանքի մթնոլորտ, իսկ այդ հարգանքը հաջորդ վարչապետը, կառավարությունը պետք է բնականաբար վաստակեն իրենց իրականացրած քայլերով եւ հակաճգնաժամային կառավարման այն գործընթացով, որով այսօր պարտավոր են հանդես գալ։ Հետագայում արդեն զարգացում, տնտեսության ողնաշարի շտկում, ներդրումների ներգրավում եւ այլ ռազմավարական քայլերի մասին պետք է խոսվի հաջորդիվ, սակայն այսօր ընդհանրապես անհրաժեշտ է կանխել այն ահռելի վտանգը, որը կախված է, կրկնում եմ, Արցախից մնացած փոքրիկ հատվածի ու նաև Հայաստանի Հանրապետության գլխին։ Տիկին Տոնյան, որտեղից պիտի բխի 17-ի առաջարկած վարչապետի թեկնածուի լեգիտիմությունը։ Ինչու պիտի 17 քաղաքական ուժը որոշի, թե ով պիտի լինի անգամ այդ ժամանակավոր կառավարության ղեկավարը։ Դուք ԲՀԿ-ն ստացել է մանդատներ ազգային ժողովում ներկայացված այնքանով, որքանով ստացել է ժողովրդին իրեն վստահված քվեն։ Դուք միգուցե այդ տեսանկյունից կարող եք խոսել, իսկ այն ուժերը, որոնք միացած են եւ կոնսոլիդացված են հիմա այս հարցի շուրջ, իրենք չունեն ժողովրդի աջակցությունը։ Ինչու ժողովրդի փոխարեն նրանք պիտի ընտրեն ժամանակավոր կառավարության ղեկավար առանց ընտրությունների։ Վստահաբար նախ սկսենք նրանից, որ իրենք չեն ընտրելու վարչապետը ընտրվելու է խորհրդարանի միջոցով, բնականաբար խոսքը նոր վարչապետի մասին է, վարչապետի հրաժարականի դեպքում, գործող վարչապետի հրաժարականի դեպքում։ Ես կրկնում եմ, Վազգեն Մանուկյանի թեկնածությունը, երբ որոշվել է, կրկնում եմ, բոլոր քաղաքական ուժերի, որոնք ներգրավված են այդ ձևաչափում եւ նաեւ Հայաստանի փրկության շարժման այլ այսպես մասնակիցների կողմից, հաշվի են առնվել Վազգեն Մանուկյանի ճգնաժամային իրավիճակներում կառավարման հմտությունների փորձը, նրա անցած ճանապարհը։ Կրկնում եմ, առիթ ունեցել եմ ասելու եւս մեկ անգամ վերահաստատեմ, այս պահին հաշվի առնելով նույն Նիկոլ Փաշինյանի անձի շուրջ ձևավորված նույն այդ կուրքի պաշտամունքի էլեմենտները, հաշվի առնելով իշխանությունների կողմից կոնկրետ ուղղորդված ֆեյք ինդուստրիայի յուրաքանչյուր օր հանրությանը այսպես տրամադրվող տեղեկատվական չափաբաժինները, ես չեմ պատկերացնում, որ որևէ թեկնածուի դեպքում լիներ միանգամից այսպես վաու արձագանքը հանրության, որովհետև հետևողականորեն 2.5 տարի շարունակ մի կողմից այսպես տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանին կուրքի վերածելու գործընթաց, մյուս կողմից նախկիններին կամ Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսներին սևացնելու, նսեմացնելու, պախարակելու գործընթաց։ Մենք ունեցել ենք այսպես երկու զուգահեռ ընթացող գործընթացներ, որի արդյունքում, կրկնում եմ այսօր, ով էլ որ առաջադրվեր վարչապետի պաշտոնում, անգամ ամենա այսպես անաղարտ կենսագրություն ունեցող ինչ որ մեկն էլ անգամ եթե առաջադրվեր, միևնույն է հանրային որոշ շրջանակների կողմից, նաև կրկնում եմ մանիպուլյատիվ այսպես լրատվության, նկատի ունեմ ֆեյքային խմբակների կողմից տարածվող տեղեկատվական սև քարոզչության էլեմենտների հաշվին, այս գործընթացը նսեմացվելու էր։ Սակայն մի կողմ դնենք անձերը։ Նիկոլ Փաշինյանի անձը ընդհանրապես ամենավերջին բանն է, որ ինձ հետաքրքրում է։ Ես այլևս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինձ մտահոգում է իմ անվտանգությունը, իմ ընտանիքի անվտանգությունը, իմ հայրենակիցների անվտանգությունը, որովհետև եթե որևէ մեկը, կրկնում եմ, մի պահ հայտնվի Գեղարքունիքի մարզում, Սոտքում կամ Սյունիքի մարզում, տեղ գյուղում օրինակի համար, երբ որ ընդամենը 10-20 մետր հեռավորության վրա ադրբեջանցի զինվորներն են տեղակայված, որտեղից ընդամենը մեր բնակավայրերին հասնելու համար անհրաժեշտ է 15 րոպե ոտքով քայլել, կհասկանա, թե ինչ օրհասական իրավիճակում ենք մենք հիմա գտնվում։ Կրկնում եմ, կարող են չսիրել մեզ, կարող են չսիրել այլ քաղաքական ուժերի, կարող են չսիրել Վազգեն Մանուկյանին, սակայն բոլորը պետք է հասկանան, որ այսօր տրվում է ժամանակավոր լուծում։ 1 տարի անց
անցկացվելիք խորհրդարանական ընտրություններով ժողովուրդը բնականաբար Բայց ինչու պիտի ազգային ժողովի մեծամասնությունը, որը ստացել է ժողովրդի 70% քվեն, պիտի իր քվեն օգտագործի ընտրելու այն քաղաքական ուժերի տեխնացուին, որոնք չեն ստացել։ Իմ հարցը դրան էր վերաբերում։ Որովհետև այդ քաղաքական ուժը այլևս ինչու իրենք մանդատը պիտի օգտագործեն ընտրելու այս տարբերակին։ Որովհետև այդ քաղաքական ուժի ղեկավարը ստորագրել է Արցախի կապիտուլյացիայի փաստաթուղթը եւ եթե որևէ մեկը կամ մեծամասնությունը այդ քաղաքական ուժի կանգներ եւ ասեր, որ ինքը չի կիսում վարչապետի այդ խայտարակ քայլի պատասխանատվությունը, միգուցե այդ ուժը խորհրդարանական մեծամասնությունը ունենար բարոյական եւ իրավական իրավունք առաջադրելու վարչապետի այլ տեխնացու իշխող մեծամասնությունից, բայց եթե քաղաքական այդ ուժը խորհրդարանում թեպետ վարչապետի հայտարարությունից հետո բազմաթիվ այսպես պատգամավորներ, թե մասնավոր զրույցներում, անձնական խոսակցություններում եւ թե նաեւ հանրային որպես հնչել են որոշակի կարծիքներ, ասել են, որ տեղյակ չենք եղել, մեզ համար էլ է անակնկալ եղել, բայց վստահաբար հետագայում վստահ եմ, ճնշումների արդյունքում, կոմպրոմատների որոշակի ներկայացման արդյունքում դրա հետ կապված եւս ունենք տեղեկություններ, որ իշխանության ամենաբարձր ներկայացուցիչների կողմից իշխանական խմբակցության падգամավորները պարզապես լրացվել են կոմպրոմատները շանտաժը օգտագործելով, որ հանկարծ որևէ մեկը չհամարձակվի խմբակցությունից դուրս գալ կամ Նիկոլ Փաշինյանի կամ իշխանությունների դեմ հայտարարություններով հանդես գալ։ Եթե նրանք ասեին, որ իրենք չեն կիսում այդ պատասխանատվությունը, միգուցե նրանք ունենային բարոյական եւ կրկնում եմ իրավական իրավունք հանդես գալու առանձին եւ սեփական տեխնացուով եւ միգուցե հնարավոր լիներ ինչ-որ ժամանակավոր լուծում գտնել միջև արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը, բայց այդ քաղաքական ուժը այլևս սպառել է իր վստահության ամբողջ պոտենցիալը, այդ քաղաքական ուժը պարզապես իրավունք չունի, այսպես իր սեփական նախաձեռնությամբ վարչապետ փոխելու եւ ինչ-որ տարբերակներ առաջադրելու եւ ինձ կներեք զարմացնում է այն ցինիզմը, այն լկտիությունը եւ կարող եմ այսպես շարքը դեռ երկար շարունակել, որով որ տևական լռությունից հետո որը ինձ հիմք եւ հույս էր տալիս ենթադրելու, որ միգուցե նրանք հասկանում են, թե ինչ է տեղի ունեցել, ամաչում են, դրա համար լռում են, միգուցե չունեն պատասխան։ Մի մասը դեռ իհարկե շարունակում է լռել, բայց մի մասը վերջին օրերին ականատես ենք լինում, թե ինչպես են այսպես պաթոսախառը եւ հոխորտալով լրատվամիջոցների վրա, չգիտեմ, հանրային տարբեր շրջանակների վրա հանդես են գալիս տարբեր հայտարարություններով, փորձում արդարացնել վարչապետի քայլերը եւ այլն։ Իմ համար սա պարզապես շատ աղետալի է։ Փաշինյանը պատրաստ է ցանկացած քաղաքական ուժի հետ գնալու երկխոսության, եթե այդ ուժը չի խոսում սպառնալիքի լեզվով, իսկ 17 ուժը, որը հրապարակում կանգնած է, շարունակում է Փաշինյանին սպառնալ կամ վերջնագիր ներկայացնել նրան։ Գուցե ընդառաջ գնաք վարչապետի այս հորդորին։ Բացառվում է, որովհետև նախ առաջին հերթին սկսենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր ղեկավարած ուժն են մշտապես հանդես եկել սպառնալիքների դիրքերից, մենք դրա ականատեսը դարձել ենք նախորդող 2.5 տարիների ընթացքում եւ նաեւ հետպատերազմյան օրերին։ Շատ լավ են բոլորը հիշում վարչապետի այսպես պատերին ծեփելու, ասֆալտին փռելու, վնգստացողներին սատկացնելու եւ նմանատիպ բազմաթիվ այլ հայտարարությունները։ Հետպատերազմական օրերին վարչապետի հայտնի Facebook-յան գրառումը կարծում եմ հիշում եք, որը ուղղված էր սահմաններին կանգնած, այսպես ասեմ, ընդդիմախոսների, ընդդիմադիրների հետ անձնական հաշվեհարդարներ տեսնելու ուղերձներով հանդես եկող անձանց, որ եկեք եւ լուծենք վնգստացողների հարցերը, այնպես որ սպառնալիքի լեզվով խոսելը դա բացառապես վարչապետի եւ իշխանությունների մենաշնորհն է, դա իրենց գործելավոճն է, իսկ մենք չենք սպառնում, մենք ընդհանրապես ասում ենք գազազատ ժողովուրդը կհոշոտի վարչապետին, մենք ասում ենք, որ վարչապետի հրաժարականը, վարչապետի հեռացումը չունի այլընտրանք, վարչապետը դեռ ունի հումանիտար միջանցք եւ իր քաղաքական թիմը դեռ ունի հումանիտար միջանցք հրաժարական տալու եւ հեռանալու համար։ Իսկ թե ինչ կարող է լինել եւ այո, որևէ մեկը չի կարող պատասխանատվություն կրել այն մարդկային ցասումի համար, որը հնարավոր է, որ առաջանա։
Այլ բան է, որի տարբերություն իշխանությունների ընդդիմությունը որևէ նման գործընթաց կազմակերպելու նախաձեռնությամբ հանդես չի գալիս։ Ընդդիմությանը միտինգներին մասնակցելու համար բերման են ենթարկում, ընդդիմության ներկայացուցիչներին միտինգներում ելույթ ունենալու համար 400,000 դրամով տուգանքներ են տարվում, ՀՔԾ հրավիրվելու ծանուցագրեր են տարվում, բայց կներեք ես որևէ անգամ ականատես չդարձա, որ ասենք օրինակի համար Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կամ քննչական ծառայությունը կամ ազգային անվտանգության ծառայությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին նման ծանուցագիր ուղարկեր կամ նման տուգանքի այսպես ծանուցագիր ուղարկեր։ Չէ՞ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ Հանրապետության հրապարակում ռուպռով մասնակցում էր հայտնի այսպես իր աջակիցների հանրահավաքին։ Այնպես որ խտրողական վերաբերմունքից կամ սպառնալիքներից, եթե խոսելու լինեն, կրկնում եմ, դա բացառապես իշխանության գործելավոճն է։ Իսկ մենք այո փոխանցում ենք մեր պահանջը եւ մենք որևէ այլընտրանք չենք տեսնում այդ պահանջի իրականացմանը։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Ամփոփենք զրույցը, Գագիկ Ծառուկյան ինչու հարթակներում չկա։ Որովհետև հետևողականորեն Գագիկ Ծառուկյանը յուրաքանչյուր հանրահավաքից առաջ հրավիրվում է այս կամ այն քրեական գործի շրջանակներում հարցաքննության, որպես կանոն այդ հարցաքննությունները, ծանուցագրերը, որ ներկայացվում է այն քրեական գործի շրջանակներում է հրավիրվում հարցաքննության, որը վերաբերվում էր ընտրակաշառքի հետ կապված այդ հայտնի պատմությանը, եւ դա ենթադրում է, որ եթե պարոն Ծառուկյանը չի ներկայանում հարցաքննությանը, ապա գրավը չեղարկվում է, որտեղ գիտեք, որ պարոն Ծառուկյանը գրավով է այս պահին ազատության մեջ, չեղարկվում է գրավը եւ բնականաբար նորից կալանավորման սանկցիան է կիրառվում։ Այսինքն իշխանություններն այս դեպքում հետևողականորեն խոչընդոտում են Գագիկ Ծառուկյանի հանրության հետ շփմանը, հարցակում հայտնվելուն։ Ոչ, եթե պարոն Ծառուկյանը չներկայանա հարցաքննությանը, քանի որ այդ քրեական գործի շրջանակներում են ամեն անգամ կանչում հարցաքննության, գրավը չեղարկվում է եւ կրկին անգամ կալանավորման սանկցիան է կիրառվում։ Սա շատ էժանագին գործելավոճ է, որտեղ անկախ ամեն ինչից Գագիկ Ծառուկյանը իր խոսքը, իր ուղերձները մշտապես փոխանցում է հանրությանը, սակայն իշխանությունները ամեն անգամ հետևողականորեն ապացուցում են, որ պարզապես սարսափում են թե Գագիկ Ծառուկյանից, թե համաժողովրդական այն համախմբումից, որը տեղի ունենում այս օրերին եւ առավել քան վստահ եմ, որ առաջիկա օրերին շատ ավելի ծավալուն եւ ընդգրկուն բնույթ է կրելու։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանն էր։